Առաջին հայացքից գինու արտադրությունը պարզ գործընթաց է թվում։ Սկզբում խաղողից քամվում է հյութը, այնուհետև խմորվում, և որոշ ժամանակ հետո հյութը վերածվում է գինու։ Բայց այստեղ անասելի մեծ աշխատանք ու նվիրում կա։ Այդ նվիրումն է, որ մեզ կարող է հանել բոլոր դժվար իրավիճակներից։ Միայն հայկական արտադրողին խրախուսելով կարող ենք ոտքի հանել մեր տնտեսությունը, մեր երկիրը։ Համիուժը հետևում է գինեգործության վերածննդին, իր 7-րդ եթերաշրջանում պատմելով գինու ավանդույթների վերականգնման ու նոր գինիների հաղթարշավի մասին։ Մենք շարունակում ենք հայկական գինեգործարաններում բացահայտել բարձրորակ գինու համիուժը։ Համիուժը, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։